Մի հատ խոսք կար այդ պերիոդում, այդ ժամանակաշրջանում, ժողովուրդը չի սխալվում։ Ասում եմ, բարև ձեզ, հենց կակրած ժողովուրդն է սխալվում։ Դուք ամբոխի կարծիքը համարում եք ճիշտ, երբ հայ եղել ամբոխի կարծիքը ճիշտ պատմության մեջ։ Հա։ Ամբոխը միշտ սխալվել է, միշտ։ Ամբոխին ուր տարել են, ինքը այնտեղ գնացել է, ամբոխը ոնց որ բանը լինի, ոչխարների հոտը լինի։ Իրան ուր բրթես, այնտեղ գնում է։ Օ, причем դու իրան խոստանում ես այն ինչ որ ինքը ուզում է լսի, ու երբ որ չի ստանում, մեղավորեն այն ուրիշները, որոնք քեզ խաբեցին։ Ընկեր ջան, դու այդքան ուղեղ չունեիր։ Երեկ խոսում էի մեկի հետ, ասում է, ես 18 թվականին ոչ թե Նիկոլի կողմ էի բանանում քվեարկում, այլ նախկինների դեմ, ասում, լսես, ասում, ինտելեկտուալ մարդու եւ տգետ կենդանու տարբերությունը էդ է, երբ որ ինքը նստում հաշվառում, երբ որ դու ինչ որ մեկի դեմ ես, դու պետք է հասկանաս, որ ում կողմ ես, ասես ոնց որ մարդը քեզ ծեծում, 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 հա, դու էլ գնում ես, ես չգիտեմ, ուրիշ մանիակի մոտ, ասում ես, ես նրանից եմ գնացել, ես սրա մոտ չեմ։